Մեդեսի էսթետիկ բժշկության և ստոմատոլոգիայի կենտրոն։ Ատամնաբուժական իմպլանտացիայի և ստոմատոլոգիայի ամենամեծ կենտրոնը Հայաստանում, որն իր պացիենտներին առաջարկում է մատչելի գներով պրոթեզավորում առաջատար արտադրողների նորագույն իմպլանտային համակարգերով։ Իմպլանտացիան իրականացվում է բարձր որակավորում ունեցող մասնագետների կողմից, օգտագործելով համաշխարհային առաջադեմ տեխնիկական սարքավորումները և նորարարական ծախսվող նյութերը։ Ժամանակակից ստոմատոլոգիայի արդի մոտեցումների, առաջարկվող ծառայություն և լավագույն արդյունքը ստանալու բանաձևի մասին զրուցել ենք Մեդեսի էսթետիկ բժշկության և ստոմատոլոգիայի կենտրոնի փոխտնօրեն օրթոպեդ իմպլանտոլոգ Հայկ Գրիգորյանի հետ։ Դոկտոր, այսօր ատամների բացակայությունը կարելի է վերականգնել տարբեր մեթոդներով։ Ինչ մեթոդներ է առաջարկում Մեդեսի ստոմատոլոգիական կլինիկան։ Նախ այս պայմաններությամբ պրոթեզավորման, այսինքն ատամների վերականգնման տարբերակները շատ տարբեր եղանակներով վերականգնման տարբերակներ կան։ Շատ մեծ լայն ճանաչում ենք ստացել արդեն, որ ուրեմն, քանի որ անատամությունը կամ բացակայատամի վերականգնում ենք արդեն նորագույն տարբերակներով, իմպլանտների տարբերակներով։ Քանի որ իմպլանտացիան կարելի ասել արդեն համարվում է ստոմատոլոգիայում առօրյա ինչ-որ մի հատ գործողության հատված, առաջվա նման բարդ պրոցես չի հանդիսանում։ Քիչ ինվազիվ է։ Քիչ ինվազիվ, ավելի թեթև պրոցես է համարվում, քան ատամի հեռացումը։ Լայն տարածում ունի ատամների վերականգնման տարբերակներից իմպլանտացիայի տարբերակը։ Իմպլանտացիայի տարբերակը ունենք արդեն, օգտագործում են թվային տարբերակները, թվային տարբերակով պլանավորվող իմպլանտացիոն տարբերակները։ Այսինքն պացիենտի այցելությունից հետո կամ տրային տոմոգրաֆիայի հետազոտությունից հետո նախնական կարողանում ենք պլանավորել արդեն իսկ վիրահատության աշխատանքը հետագայի համար, իմպլանտերը տեղադրելուց հետո արդեն կարողանում ենք միաժամանակ տեղադրումից անմիջապես հետո տեղադրել ժամանակավոր ատամնաշարը, որպեսզի պացիենտը մի որոշ ժամանակը, որը որ օգտագործվում է իմպլանտի սերտաճման համար, այդ ժամանակը պացիենտը չունենա, հա, անատոմություն չունենա, այսինքն կարողանա գոնե սնվելու այդ գործընթացը, իրականացնենք, այո։ Դոկտոր, խոսենք նաև վիներների մասին, ինչ պետք է իմանալ վիներների մասին։ Նախքան տեղադրելը ինչ պրոցես է նախորդում, հաջորդում։ Վիներները դրանք համարվում են ստոմատոլոգիայում, դրանք դրվում ընդգրկում են էսթետիկ բաժնի մեջ, էսթետիկ կողմը։ Վիներներով կարողանում ենք ապահովել պացիենտի ատամնաշարի ձևը, ատամնաշարի գույնը, ատամնաշարի սիմետրիկությունը։ Իսկ ընդհանուր առումով վիներները բաժանվում են երկու մասի, կան վիներների կերամիկական տարբերակները և կան վիներների կոմպոզիտային տարբերակները։ Բնականաբար ավելի երկարատև ծառայող դրանք կերամիկական վիներներն են, որոնք կրում են ավելի երկարատև բնույթ, չեն գունաթափվում ժամանակի ընթացքում, գույնի փոփոխության չեն ենթարկվում, ավելի ամուր են, քան կոմպոզիտային վիներները։ Կերամիկական վիներները պատրաստվում են արտաբերանային տարբերակով, իսկ կոմպոզիտային վիներները պատրաստվում են ներբերանային տարբերակով։ Այսինքն պացիենտի 1 կամ 2 այցելության ընթացքում բերանի խորոչում բժիշկը կարող է աշխատել կոմպոզիտային վիներներով վերականգնել անմիջապես բերանի խորոչում։ Այսինքն 1 ատամի վրա հնարավոր է վիներ տեղադրել։ Իհարկե կարելի է, կարելի է վիներ տեղադրել 1 ատամի վրա, վիներ կարելի է տեղադրել 20 ատամի վրա։ Կախված թե պացիենտը ինչն է հետաքրքրում։ Եթե պացիենտը ուզում է օրինակի համար ամբողջությամբ փոխել իր ժպիտը, ատամների ձևը, սիմետրիկությունը, բնականաբար այդ դեպքում 1 ատամով չենք կարողանա վերականգնել, ընդհանուր փոփոխության ենթարկվում են 20 ատամներ, 20-ից 24 ատամ վիներներով վերականգնելու համար։ Դոկտոր, բժշկության մեջ առհասարակ ցանկացած պրոցեդուրա իրականացնելու համար կան ցուցումներ եւ հակացուցումներ։ Վիներների դեպքում կան հակացուցումներ։ Իհարկե, կան ցուցումներ եւ հակացուցումներ։ Հիմնականում վիներներ պատրաստելու ժամանակ ցանկալի է, որպեսզի վիներները պատրաստվեն առողջ ատամների վրա, այսինքն ատոմների առողջ հյուսվածքների վրա, ներվազրկված ատամների վրա այդքան ցանկալի չէ, ինչի համար, քանի որ ժամանակի ընթացքում ներվազրկված ատամները, նախ ներվազրկված ատամների հյուսվածքները դառնում են ավելի փխրուն, հետո ժամանակի ընթացքում չսնուցվելու պատճառով ատամը կարող է ենթարկվել գունափոխության։ Իսկ վիները, քանի որ ինքը բարակ շերտ է, կերամիկական, այդ գունափոխության պատճառով կարող է գունային տարբերություն առաջացնել։ Դրա համար ցանկալի է, որպեսզի վիները հենց անմիջապես առողջ ատամների վրա պատրաստվեն։
Շատ լավ, դոկտոր առհասարակ ընդհանրապես նշում եմ, որ հղույությունից հետո ատամնաշարի հետ կապված լրջակում խնդիրներ են առաջանում կանանց մոտ, նոր մայրացած մայրերի կանանց մոտ, ինչով եք պայմանավորում սա, որպես մասնակետ խնդրում եմ նաև այս առումով ձեր դիտարկումը։ Հղույության ընթացքում հղույությունից հետո օրգանիզմը ենթարկվում է ֆիզիոլոգիական բազմաթիվ փոփոխությունների։ Լինում է դեկալցինացիա օրգանիզմում, դեկալցինացիայի շրջանում տարբեր տեսակի ֆիզիոլոգիական փոփոխություններ։ Դեկալցինացիայի շրջանում մենակնաբար ոչ միայն ատամնաշարի, այլ ընդհանուր օրգանիզմի հետ կատարվում են փոփոխություններ, այդ իսկ պատճառով հղիության ընթացքում կամ հղիությունից հետո, եթե հղիության ընթացքում ասենք չեն օգտագործում համապատասխան վիտամիններ կամ ինչ որ սննդամթեր, դեկալցինացիայի շրջանում արդեն առաջանում են լուրջ խնդիրներ։ Հիմա ցանկալի է, որպեսզի հղիության ընթացքում, հղիությունից հետո այդ կերակրելու ընթացքում մայրը, կերակրող մայրը, որպեսզի ինքը օգտագործի համապատասխան միջոցներ, որպեսզի հնարավորինս քիչ օրգանիզմում այդ կոնկրետ այդ կալցի պակասը, այդ լրաց կալցի պակասը լրացվի, այսպես ասած, օրգանիզմում։ Վիներ կարելի է տեղադրել հղիության ընթացքում։ Ցանկալի չի, քանի որ էլի եմ ասում, այդ հղիության ընթացքում տարբեր տեսակի փոփոխությունների պատճառով մենք կարող ենք վիներ տեղադրել, բայց հղիության ընթացքում վիների հետ կապված խնդրեմ չենք ունենա, բայց վիների տակ գտնվող բնական ատոմը կարա օրինակ խնդիր առաջացնի։ Հա։ Դոկտոր, առհասարակ Հայաստանի Հանրապետությունը ժամանակակից ստոմատոլոգիային համահունչ քայլում ենք Հայաստանի Հանրապետություն, կարող ենք ասել, որ ստոմատոլոգիան ժամանակակից նորարարություններին համահունչ է քայլում։ Հա, մենք հաստատ կարող ենք ասել, ոչ միայն մենք, այլ ընդհանուր ստոմատոլոգիան Հայաստանում ու ոչ միայն ստոմատոլոգիան, ընդհանուր բժշկությունը։ Ճիշտ է, բաներ կա, որ այլ երկրների համար կարող է ինչ որ չափով տարբերվում են, բայց կոնկրետ մեր մասնագետները, մեր թեկուզ ստոմատոլոգիայի բնագավառը հատկապես, քանի որ ես ինքս կոնկրետ այդ բնագավառում եմ ավելի նեղ մասնագիտացված, ես տեսնում եմ շրջապատում ինչ է կատարվում, ինչ նորամուծություններ են տեղի ունենում, ինչ նյութեր են օգտագործում, որը որ կարելի ասել նույնիսկ ասենք եվրոպական շատ երկրներում չեն օգտագործում այն ամենը, ինչը որ մենք օգտագործում ենք այստեղ Հայաստանում ստոմատոլոգիայի հետ կապված։ Թվային տարբերակները, նյութերը, շատ-շատ տարբերություններ կան, որ չի կարելի նույնիսկ համատել մի քանի տարի առաջվա հետ, քանի որ տարին տարբեր վրա ընդհատ վերել կապրում զարգացումը։ Դուք այն եզակի ստոմատոլոգներից եք, ում գովազդը լավագույնս ապահովում են հենց իր պացիենտները։ Ինչով է պայմանավորված, ինչ առավելություններով եք դուք աշխատում և ինչով է պայմանավորված ձեր հաջողության գրավականը։ Ընդհանուր առմամբ կոնկրետ որևէ ինչ որ սկզբունք, որով առաջնորդում եք, եւ թերևս դա է պատճառը, որ ձեր պացիենտները մեկը մյուսի հետևից ձեր, այսպես ասած, գովազդն են իրականացնում։ Ընդհանուր առմամբ ոչ միայն կոնկրետ իմ ընդհանուր կլինիկայի հետ կապված, ասենք ասեմ։ Կլինիկային դեռևս կարա դառնանք։ Իսկ ընդհանուր առմամբ մեր աշխատանքի այդ բնույթը պացիենտների գոհ լինելը պայմանավորված է նրանով, որ բարեխիշտ տարբերակով ենք աշխատում։ Այսինքն, եթե պացիենտը մեզ դիմել է պրոբլեմով, մենք չենք նայում կոնկրետ այդ պրոբլեմը այդ պահի դրությամբ վերացնում ենք ու վերջ։ Մենք նայում ենք նաև պրոբլեմը վերացնելուց հետո, որպեսզի պացիենտը երկար ժամանակ խնդիր չունենա։ Իսկ պացիենտը ինչքան երկար ժամանակ խնդիր չունեցավ, նո ատամի ցավը չէ։ Ցավը իր հերթին։ Ցավը հարցը եթե լուծեցինք, ցավը հարցը լուծելուց հետո մնացած խնդիրների լուծումն էլ տվեցինք ու պացիենտը երկարաժամկետ արդեն խնդիր չունեցավ, բնականաբար պացիենտը գոհ է մնում։ Ու այդ տարբերակով ենք աշխատում, ժամանակ առ ժամանակ, հաճախակի ավելի շուտ, տարբեր տեսակի վերապատրաստումներին ենք մասնակցում, նորամուծությունները օգտագործում ենք մեր բնագավառում, որպեսզի եւ մենք, եւ պացիենտը գոլնենք մեր աշխատանքից։ Դոկտոր, խոսենք Մեդեսի ստոմատոլոգիական կլինիկայի առավելությունների մասին։ Մեդեսին այն ստոմատոլոգիական կլինիկան է, որը ոլորտում մրցակիցներ, այսպես ասած, չունի։ Ինչով է պայմանավորում Մեդեսի ստոմատոլոգիական կլինիկայի հաջողության գրավականը, որոնք են այն երեք սկզբունքները, որով առաջնորդվում է Մեդեսի ստոմատոլոգիական կլինիկան։ Նախ ասեմ, որ մեր կենտրոնը շուտով, այսպես ասած, ավելի կբացի դռները, ավելի ընդլայնում ենք մեր կլինիկան, կլինիկայի ծառայությունները։ Նկատի ունեք մայրաքաղաքից գնում եք մարզեր։ Չէ, ոչ թե մայրաքաղաքից գնում ենք մարզեր, այլ կլինիկայի կլինիկան ինքը ծառայությունների եւ տարբեր տեսակի, հա, ծառայություններ ենք առաջարկելու արդեն։ Վիրաբուժության լայն տեսականի ենք առաջարկելու, պլաստիկ վիրաբուժության լայն տեսականի ենք առաջարկելու,
Մնացած այլ կլինիկաներից մեր կլինիկան տարբերվում է նրանով, որ մենք շատ մեր կլինիկան շատ հագեցած է նորագույն տեխնոլոգիաներով, լավագույն բժիշկներով եւ բարեխիղճ աշխատանքով։ Պացիենտների նկատմամբ բարեխիղճ վերաբերմունք, բարեխիղճ աշխատանք։ Եվ վերջում ունեք խոսք ուղված ձեր պացիենտներին, մեր հետևորդներին, ինչու դիմել հենց Մեդեսի ստոմատոլոգիական կլինիկա, թեև դուք արդեն նշեցիք պատճառները, բայց մեկ անգամ եւս ձեր ամփոփիչ խոսքում առադառնանք Մեդեսի ստոմատոլոգիական կլինիկա, ինչու դիմել հենց Մեդեսի ստոմատոլոգիական կլինիկա։ Ինչու դիմել Մեդեսի ստոմատոլոգիական կլինիկա, այն պացիենտները, ովքեր ուզում են որպեսի իրենց ատամնաշարը լինի առողջ, որպեսզի իրենց հանդեպ ցույց տան ավելի բարեխիղճ վերաբերմունք, թե բուժման առումով, թե ծառայության տեսակետից, թող դիմեն Մեդեսի բժշկական կենտրոն։ Շնորհակալ եմ ձեզանից։ Ես լեմ շնորհակալ եմ։